Amanpor Yevortvo Yevokun Sirpom Amen. Ողջունեմ ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստծո օգին մեր վրա թողնա շնորհավոր զարգազարդ այս ուրախտոնի արիթով ողջունեմ ձեր բոլորը, Սամատյայի ընտանիքը, Թաղային խորհուրդը, Սահակյան Նունյան վարժարանը, տնօրենությունը, ուսուցչական գազմը եւ աշակերտները, Սահակյան Թբրաստասը, Տիկնաց եւ աղքատախնամ մարմինները, Հանսին Եկեղեցվո ադենաբեդ բարոն Նուրհան Դավուջյանի եւ եկեղեցվո թբիր ուրարագիր Գիսասարգավակ եւ սարգավակները, Հանսին եկեղեցվո հովիվ հոգեշնոր Դեր Կասպար Ափեղայի անսին, դոները միայն ուրախանալու արիտներ չեն, դոները օգնվելու արիտներ են, երբ որ մենք Աստուծո վերաբերյալ բաները գհիշենք, գհարգենք, այնադեն Աստված ալմեսի գհարգե, երբ որ մենք հայմեր գսենք, ինչպես կսկսենք, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Երբ որ եկեղեցվո օրը կսկսի, քահանային առաջին խոսքն այս կլա, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Տեսակը աղոթքը բացող բանալին է, գիտեք թե որտեղ են գուկա։ Մատթեոս 20-րդ գլխուն 39-րդ համարին մեջ Հիսուս կխոսի Երուսաղեմի հատկապես իրեն մերժող ժողովրդին, փարիսեցիներուն, այդ գլուխը ամբողջ եւ հետո գսե որ Երուսաղեմ, Երուսաղեմ։ Քանի անգամներ ցեզ հավաքել ուզեցի ես, ինչպես մայր հավը իր ջուդիկները կհավաքե, բայց դուք չուզեցիք, անոր համար ցերդունը անաբադ պիտի դառնա։ Եվ մինչև որ դուք ասեք, Տիրոջ անունով եկողը օրհնյալը լա, դուք ինձ պիտի չտեսնեք այլևս։ Այսինքն Հիսուս կսե որ մերժեցիք ինձ եւ այլևս երբեք պիտի չտեսնեք, երբեք պիտի չհանդիպեք ինձ հետ։ Մինչև որ ասեք օրհնյալ է Տիրոջ անունով եկածը։ Այսինքն այս խոսքեն աստվելով եկեղեցին բոլոր աղոթներուն սկիզբը այս դրած է, այս բանալին դրած է, օրհնյալ է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Ասիկա զարգազարդի փաղականչությունն էր։ Այսինքն ժողովուրդը Տեր Հիսուսը այսպես թիմավորեցին, իրենց հագուստները փրեցին ծաղիկներով, արմավենի ջուղերով, ցտենյաց ջուղերով, իր արջևը փրեցին եւ Հիսուս էշի վրա նստած, որպես խաղաղության թագավոր Երուսաղեմ մտավ։ Երբ որ մենք այդ օրվան գնայինք, գտեսնենք, որ Տեր Հիսուս Քրիստոսին փառքը հայտնվեցավ միայն անոնց, որոնք տեսան եւ օրհնեցին Տեր Հիսուսը։ Որովհետեւ քաղաքը շատ բազմաթիվ հրյաներ եկած էին։ Երուսաղեմի քաղաքը 20-25 հազար բնակչություն ուներ այդ ժամանակ։ Բայց Զադիգի ժամանակ 10 անգամ գավելնար, 200-300 հազար հրյա կհավաքվեին, որովհետև հրյաները միայն մեկ տաճար ունեին, շատ սինագոգներ ունեին, բայց մեկ տաճար ունեին, այսինքն իսլամներու քաբեին պես։ Հետևաբար Զադիգի ժամանակ աշխարհի ամեն կողմեն եւ Հրեաստանեն հրյաներ գուկային եւ գլեցնեին այդ քաղաքը։ Ուրեմն
պետք չէ մենք կարծենք, որ բոլոր քաղաքը Տեր Հիսուսը գճանչնար եւ իմացավ։ Չէ։ Տեր Հիսուս Գալիլեայի կողմն էր, Գալիլեայի կողմը շատ աշխատեցավ, իր համբավը դարածվեցավ, հետևաբար Գալիլեացի ուխտավորները գճանչնային իրեն եւ Երուսաղեմի շրջակա ժողովուրդը գճանչնար, որովհետեւ ինքը գիրագի օրը մտավ, շաբաթ օրը 4 օրվան մերելին Ղազարոսին հարություն տված էր եւ ասոր լուրը հասավ քաղաք։ Հետևաբար Տեր Հիսուս մտած ադենը Տեր Հիսուսի մասին ասիգա աստուծմե եկած է սելո մտածողները գային։ Հիսուս քաղաք մտած ադենը ասիգա սուտ մարգարե է սողներ գային։ Քրիստոս քաղաք մտած ադենը Քրիստոսը մերցնել ուզողները գային։ Քրիստոս քաղաք մտած ադենը լուրջ ունեցող հազարավորներ գային։ Նույնիսկ այն մարդիկ, որ այդ բազմությունը տեսան եւ տեսան, որ այս եկողը հավանաբար կարևոր է, թիդեցին եւ հետո կացին իրենց գործին։ Ուրեմն, սիրելիներ, յանքի իրականությունը սա է։ Ինչ որ ուշադրությամբ կնայիք, սեզի համար այդ ճշմարտություն կդառնա։ Ինչ որ ուշադրությամբ չեք նայիր, անիգա սեզի համար իրականություն չէ։ Քրախանութ մը գմտնես, կտեսնես որ հազարավոր քիրքեր կան, նոր քիրքեր կան, հին քիրքեր կան, ոչ մեկը չես տեսներ։ Եթե միտքիդ մեջ քիրք մը գա, անուն մը գա, անոր գուղովես, մնացյալները այդպես ֆլու գդարնա, աննշան գդարնա։ Մեզ համար ամենեն կարևորը այն է, որ ամենեն շատ կարևորություն կտանք։ Նույնիսկ Աստված մեզ համար կարևոր գդարնա, երբ որ պետք ունենանք, մնացյալ ամեն ինչ հետս հետը իր արժեքը գործընծնե։ Ուրեմն Տեր Հիսուս Երուսաղեմ մտավ եւ իրեն հարկողները իրենք հարկեցին, իրենց հագուստները փրեցին, իրենց ծաղիկները փրեցին եւ ծափարեցին եւ Օվսաննա ըրին։ Փրգեմեզը սելը Օվսաննա, գեցո ըզմես։ Ուրեմն այս օրը տոն է եւ այս տոնը մեզ մեփամը կբահանչը։ Մենք ինչ ունենք Տեր Հիսուսին արջևը փրելիք, որովհետեւ Տեր Հիսուս անոր գողելով առաջանա։ Ինչ արժեք ունիս։ Ինչ պիտի դաս։ Ինչ կուտաս։ Ինչ կուտաս, որ Տեր Հիսուս ուրիշ մարդոց կյանքին մեջ կմտնե, գթյուրանա այդ գործը։ Մի ըսեր, որ դալիք պամուչունիմ, չէ, ունիս։ Արդվազն քու խոսքերդ ունիս։ Ինչ կնես, որբեսի Հիսուս մեր քաղաքներուն մեջ, մեր դուներուն մեջ քալե եւ մտնե։ Բայց ասոր համար նախ եւ առաջ Տեր Հիսուս պետք է մտածելա քու սիրտիդ մեջ։ Քու սիրտիդ մեջ մտած, քու սիրտի դաջարիդ մեջ մակրակորձություն կատարած եւ քու թակավորդ եղած պետք է լա։ Այն ադեն տուն պիտի մտածես, թե ինչ կրնաս տալ քու այս սիրելի դիրոջդ, ինչպես պետք է փարապանես, ինչպես պետք է քովես։ Այդպես փանդին մեջ եղած հավատացյալիմը
պատմությունը գարտացած էի, երկարադեն չհասկացա։ Ուրեմն այդ տանչանքներու եւ հալածանքներու մեջ եղած քահանամն է, այդ կոմունիզմի ժամանակ տանչված փանդին մեջ գտիմանա այդ բոլորին եւ օրը Քրիստոս կհայտնվի անոր, փանդին մեջ։ Քրիստոսը գտեսնե, գհիանա եւ գսե որ ով դեր գսե ինչ կրնամ դալ քեզի։ Փամը չես կրնար դալ ինձ գսե։ Չէ գսե, բայց պետք է անպայման փամը պետք է դամ քեզի։ Գսե որ փանդին մեջ ես ինչ պիտի դաս ինձի։ Չէ գսե, պետք է քեզի փամը դամ։ Գսե որ ինչ որ ունիս իմին սարդեն ինչ պիտի դաս ինձի։ Բայց գսե պետք է փամը դամ քեզի։ Լավ գսե մեղքերդ դուր ինձ։ Որովհետև միայն մեղքերդ քեզի կպատկանի։ Եվ քահանան կգենա եւ կհասկանա որ այդպես է։ Այսինքն մենք պետք է հասկանանք թե Հիսուս ով է։ Հիսուս եկավ մեր մեղքերը առնելու համար։ Հետևաբար իր մեծակույն գործունեությունը խաչին վրա մեր մեղքերու բարտքը վճարելն է։ Այն քրիստոնյան, որ դակավին չէ սորված, որ Քրիստոսին պետք է իր մեղքերը դա, փամը չէ սորված։ Հոնդեղեն գսկսի։ Դեր Հիսուս մեզ ուրիշ բաներ սպասել է առաջ, գուզե որ իր կյանքի քալու նպատակը մենք հասկանանք եւ անոր մասնագիծ դառնանք։ Քրիստոս եկավ մեր մեղքերը իր վրա առնելու համար։ Մեռնելու համար մտավ Երուսաղեմ։ Այդ ծափահարությունները, այդ զայիկները Տեր Հիսուս վայելեց, բայց սա որ մեկ 5 օր հետո ինձ պիտի ասեմ որ խաչան է, Հիսուս գիտեր անիգա, բայց ասոր համար եկած էր արդեն։ Հիսուս թշկող չէր, գիտեր որ միայն այդ կորսը ինքը գրնար կատարել։ Հետևաբար սիրելիներ, զարգազարդ է եւ պետք է մտածես Քրիստոսին ինչ պիտի դաս, նախ մեղքերդ պիտի դաս, նախ պիտի ասես որ դու ես փրկիչ, փրկե մեզ, ով սաննա, դու ես փրկիչը, Տիրոջ անունով եկար դու, փրկելու համար, ար քեզի գուտամ մեղքերս, քեզ մեզատ ոչ մեկ մարդ չի գրնար առնել, քեզ մեզատ ոչ մեկ մարդ չի գրնար վերցնել, քեզի գուտամ իմ մեղքերս։ Եվ որ Քրիստոս կառնե մեր մեղքերը, Սուրբ մգրդությամբ կմաքրե մեզի, իր լուսեղեն խոսքերով գլուսավորե մեր միտքը, այն ադամ մենք կնայինք մեր շուրջը եւ կհասկանանք որ Աստուծո համար ընելի կորցումը ունենք մենք այս աշխարհին մեջ։ Որպես Աստուծո կորցը ընդարձակվի, Աստուծո կորցը դարածվի։ Աստված քեզի խելք տված է, քու խելքդ կրնաս փրել Աստուծո առջև։ Աստված քեզի խոսելու կարողություն տված է, քու խոսքերդ կրնաս փրել անոր առջև։ Քեզիկ աղոթներ կրնաս սորվիլ, քեզիկ համարներ կրնաս սորվիլ Աստվածաշունչեն։ Աստված քեզի ջարբիգություն տված է, քիչ մնալ հոգիները փրկելու համար կործած է այդ ջարբիգությունը։ Աստված քեզի տրամ տված է, այդ տրամը կործած է Քրիստոսին ոտքերուն փրելու համար։ Աստված քեզի ժամանակ տված է, այդ ժամանակեն մասը հանե անոր ոտքերուն առջև փրե եւ ասե ովսաննա։ Օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Ավելի կարևոր, ավելի թանկագին մեկը չկա իմ կյանքիս մեջ, քեզմա ավելի կարևորը չկա։ Հետևաբար պետք է մենք միշտ հյուրասիրենք Տեր Հիսուս Քրիստոսը մեր կյանքերեն ներս։ Ուրեմն այս տոնը այո պիտի դոնենք, սիթենի, արմավենի ջուղեր պիտի առնենք, մեր դուները պիտի երթանք եւ զատկվան ուրախությամբ պիտի պատրաստվենք, ավակ շաբաթ պիտի մտնենք, բայց հարցումը չփոխվիր,
որբեսի դոնըլլա, թուն ինչ պիտի պրես Քրիստոսի ոտքերուն, ինչ հադուկ պամը պիտի ընես, ըրիր, այսինքն պետք է մենք այս ուղղությամբ մտածենք սիրելիներ եւ հասկանանք, որ Դեր Հիսուս Քրիստոս եթե մեր դուներուն մեջ քիչ կխոսվի, մեր թվրոցներուն մեջ քիչ կխոսվի, մեր ընկերային կյանքին մեջ քիչ կա, որովհետեւ մենք հավատացյալներս պետք եղած աղմուկը չենք անել։ Այսինքն Քրիստոսը որբեսը մտնե մարդիկ իրենց գլուխը դարձնեն եւ նային եւ Հիսուս արդոնեց ասիգա երկարադեն Հիսուս ուզեց քախնի մնալ նույնիսկ ռաշներ գործեր գսեր որ մարդու մի ուսեր ասիգա բայց հիմա Հիսուս սիրեց ասիգա որբեսի աղմուկը լա հիմա իրեն հավատացողները ասեն, որ մենք հոսենք և մենք Հիսուսի գողումն ենք։ Հիսուս պետք է մեծարվի։ Մենք որ ամենեն փոքր բանը կծափահարենք, այս կյանքի փրկիչը, այս կյանքի դերը պետք է ծափահարվի։ Պետք է ցայն հանենք, աղմուկ հանենք, ինչու որովհետև մարդիկ աղմուկին գնային։ Փսփսկով ուսված բաներուն չէ, ով որ ավելի շատ աղմուկ կհանե, անգշահի, երբեմն քաղաքական ընտրություններ գլա, չէ, ով ավելի շատ մարդ կհավաք է, ով ավելի շատ բազմություններ կգրավե, անգշահի։ Ուրեմն, սիրելիներ, որպես քրիստոնյաներ, դուրս գալու ժամանակն է։ Մեր համայնքներուն մեջ, մեր երկիրներուն մեջ, հայրենիքին մեջ, որպես քրիստոնյա դուրս գալու ժամանակն է եւ Քրիստոսի համար աղմուկ անելու ժամանակն է։ Քրիստոս սելով մեկը ապրեցավ այս աշխարհին մեջ։ Կյանքի ամենեն կարևոր այս աշխարհի ամենեն կարևոր անձնավորությունն է, ավելի մեծը չի եկած։ Պարզապես մարդկային չափանիշներով նույնիսկ։ Մենք ինչ աղմուկ կհանենք, մենք ինչպես կմեծարենք իր անունը։ Խուլերը նույնիսկ կլսեն, մեր ովսանաները կլսեն, ասոր մասին պետք է մտածենք մենք։ Հետևաբար, սիրելիներ, այդ աղմուկը հանելիքները եկեղեցին է։ Քրիստոսին մուտքը թյուրացնող անոր համբավ փերերիկ հաստատությունը եկեղեցին է։ Եկեղեցին դոնի գվերած է այս մեծ թեփքերը, բայց եկեղեցին մենք ենք, եկեղեցականներ եւ հավատացյալ ժողովուրդ։ Մենք միասնապար Տիրոջ ճամփաները պիտի պատրաստենք։ Մենք մերին եղած ամեն ինչը անոր արջևը պիտի փրենք, որպեսզի Քրիստոս հարաճանա եւ քաղաք մտնե, սիրտերու քաղաքը մտնե, ընտանիքներու քաղաքը, ընկերություններու քաղաքը մտնե։ Հետևաբար ասիգա մեր գործն է։ Եկեղեցին մեջ ովսանն ասելը չփավեր։ Եկեղեցին մեջ օրհնյալ դեր մեր Հիսուս սերը չփավեր։ Պետք է մենք մեր շուրջը անիգա ըսկացնենք, որ մեզ համար Քրիստոսը կարևոր է։